Ինչ։ Ինչ էլ դեց շշմած դեմքիս նայում։ Հելովինը։ Ինչպես տեսնում եք Հելովինի տոնի արդի ես չպծրել եմ Հելովինի մակիաժը դեմքիս եմ եկել եմ նոց մտայի բնակիչներից հարցազրույց վերցնելու գնացինք։ Դուք տեղյակ եք Հելովինի մասին։ Ոչ։ Իսկ ձեր կարծիքով ինչ է իմ դեմքը ներգած։ Դե քանի որ տեղյակ չեմ ինձ, հա, հնարավոր է եսի կապված է այսօրվա այդ Հելովինի հետ, հա։ Այո։ Ես չգիտեմ օրինակ ինձ։ Դուք տեղյակ եք Հելովինի մասին։ Ոչ, ես տեղյակ։ Հելովինը տոն է, որին մարդիկ իրենց դեմքերը ներգում են տարբեր կերպարներով։ Հիմա ձեր կարծիքով ինչ է իմ դեմքը ներգված։ Այդ տոնի կապակցությամբ։ Իսկ դուք երբևէ կուզենայիք, որ նշեիք այդ տոնը։ Ես չէ, բայց իմ երեխեքը։ Ինչու՞։ Որովհետև այդ տոնը երեխեք եք նշել։ Ձեր կարծիքով արդար է թե չէ ամերիկական տոնները Վրաստանում նշվելը, թե չէ։ Իմ կարծիքով արդար է, ինչ կա այդ դրա մեջ։ Չէ, ուղղակի տեղյակ եք, թե չէ Հելովինը ինչ է։ Չէ։ Ձեր կարծիքով ինչ է իմ դեմ ներգած։ Հա, ինչ, մուլտիկ է, հա։ Չէ, տոն է, որին մարդիկ իրենց դեմքերը տարբեր կերպաներով են ներգում։ Այսօր։ Ձեր կարծիքով արդար է թե չէ ամերիկական տոները Վրաստանում նշվելը։ Երևի հա։ Իսկ դուք երբեմն կուզենայիք նշեիք կամ ձեր երեխան նշեր։ Հա, թող ամեն ինչից է տեղյակ լինի երեխան, ավելի լավ է, զարգացած կլինի։ Ձեր ժամանակ սենց տոներ կային թե ոչ։ Չէ, մեր ժամանակ չկար։ Ձեր կարծիքով արդար է թե չէ ամերիկական տոները Վրաստանում նշվելը։ Չէ, ասի հա։ Ավելի շատ ես նախընտրել եմ հայկական տոները։ Մենք մեր Սպասի Արման, սկտենա, սպասի։ Ես գիտես ջան, ամեն մարդ մեծ ձևի մտածի, բայց իմ կարծիքով էս ամերիկական տոնը մենք հենց պատրաստ չենք, որ ամերիկական տոն նշենք։ Մենք դուր պատրաստ, բայց ես նախանդրեի, որ հայկական է մեր կովավելի շատ էլի, քան թե ամերիկականն է։ Երեսները կներկեն, քատ երեգներգեն, աշ երեգներգեն։ Այդ որ իմաստը վերնա, ես չեմ իրենց մտածելով իբր թե այդ չար հոգիները մարդկանց դեմքերը ներգելով դուս գերեն, բայց ոչ, եթե մարդ ունենա չար հոգի, ոչ այդ ներգերն օգուտ կդա, լիզի ջան, ցավը տալեմ, ոչ է, ես շատ գիտեմ ինչ։ Դուք տեղյակ եք թե չէ Հելովինի մասին։ Հելովինը Եվրոպա Սուրբ Վալենտին նորկա այդ տոնն է երևի։ Ես այդ ձևը գիտեմ։ Իսկ ձեր կարծիքով ինչի այմ դեմքը ներգած։ Սիրուն աղջիկ, այսօր ավելի սիրուն ես։ Այդ որ համար իմ կարծիքս այդ է։ Ձեր կարծիքով արդար է թե չէ ամերիկական տոներին Վրաստանը նշվելը։ Եթե ժողովրդին վենաս չի տա, եթե վատ ճամփով չի տանի, հետ չի խանգարի թեգուս։ Լավ, մերսի։